Հրապարակություն հրավերի համար ինչ խոսք ճակատագրական օրեր են ապրում մեր թե երկիրը և թե համայն հայությունը և ճակատագրական են նրանով, որ երկրի հաստացի ղեկավարը բացարձակապես չի տիրապետում իրավիճակին աշխարհակաղակական տարրական գիտելիքներից զուրկ է, որը արդեն դառնում է շատ մեծ վտանգ Հայաստանի պետականության լինել չլինելու համար։ Նման գնահատականս մեր կապարանոց չլինելու համար, պետք է ամենաթարմ օրինակները, ամենաթարմ օրինակ ասելով, ես ի նկատի ունեմ երեկվա Փաշինյանի երկարաշունչ 2:10-15 գրողքը տեված մամուլի ասուլիս պատասխանները հարցերին։ Չթաքցնեմ, կամայական ամբողջ ռեսուրսը օգտագործեցի, որ կարողանամ առանց մեկնաբանության դիտել այն, առավել ևս չարտահայտվել, որովհետև տանը էլի մարդ կար բացի ինձնից, ինչևէ, ուշադիր լսելուց հետո գալիս ես մի պարս եզրակացան, այս մարդը մամուլել չի կարդում, խոսքը դեղին մամուլի մասին չի իրեն սատարող, այլ համաշխարհային ոչ մի լրատվամիջոցի արդիական նյութերից պայմանավորված աշխարհակաղակական զարգացումներին, տարածաշրջանային զարգացումներին, ինչու չէ նաև այսպես ասած մեծ միջին արևելքի զարգացումներից բացարձակ անտեղյակ է, որ չստացվի, ասում եմ ասելու համար, ներողություն, սեպտեմբերի, նոյեմբերի 12-ին, ինչպես գիտենք, Ստամբուլում կայացավ թյուրքալեզու պետությունների գագաթնաժողովը։ Ճիշտ այդ գագաթնաժողովի ժամանակ վերանվանվեց այդ կազմակերպությունը, արդեն օրգանիզացիա Տուրեցկի գասուդարձ, եթե առաջ թուրքալեզու պետությունների խորհուրդ էր անվանում, այսինքն ավելի շատ հումանիտար մշակութային, ուրեմն երանգ էր տրված անգամիս անվանմանը, ապա հիմա թուրքալեզու երկրների գագաթնաժողովին, եթե նա փոքր ինչ հետևած լիներ կամ հետևեին այդ գագաթնաժողովի ընթացքին իր խորհրդականներ արտաքին գործերի նախարարություն, ապա նա երբեք իրեն թույլ չէր տա նման անհեթեթ բացարձակապես ոչ մի արդիական հնչեղություն չունեցող հարցերի մասին խոսել, որոնք լավագույն դեպքում ամենալավ վերաբերմունքի պարագայում և պայմաններում կարելի է դիտարկել որպես բուն հարցերի այս կամ այն լուսման գործիք և ոչ ավելին։ Մինչդեռ այդ նույն գագաթնաժողովի ժամանակ, որին մասնակցում էին, ուրեմն, Թուրքիայի, Ադրբեջանի, Ղազախստանի, Ղրղստանի, ինչու չէ նաև Թուրքմենիայի, որը դիտորդի կարգավիճակ ստացավ, ինչու չէ նաև Հունգարիայի նախագահը, Օրբանը, որը նույնպես երկիրը դիտորդի կարգավիճակ ստացավ, Ալիևը և բնականաբար Էրդողանը։ Այդ գագաթնաժողովի ժամանակ, ուրեմն, պրեզիդենտ Ալիևը պարգևատրվեց այդ կազմակերպության բարձրագույն պարգևով Հայաստանի դեմ Ղարաբաղում կրած հաղթանակի համար, երբ մասնակիցները, ներկաները ծավ ողջույններով շնորհավորում էին Ալիևին, այդ թվում երկու պետությունների ղեկավարները, խոսքս Ղազախստանի և Ղրղստանի մասին է, ինչու եմ իրենց առանձնահատուկ նշում, որտեղ նրանք հատկ անդամ երկրներ են, մեկ երկրորդը Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներ են։ Բացի դա, բավական է կարդալ առանձին մեջբերումներ անեմ այդ ելույթներից, մասնավորապես Էրդողանի և Ալիևի, ուղղակիորեն ելույթը ամբողջությամբ տպել է, հրապարակվել է կալիբր ազե, ուրեմն, կայքեջում, և եթե դուք ուշադիր փորձեք հասկանաք
բովանդակային ուրեմն երանգները թեկուս Ալիևի ելույթից, թեկուս Էրդողանի ելույթից, ապա կասեք լավ չհասկացանք, այս ամեն ինչից, այս մեր երկրի վայ ղեկավարը անտեղյակ, որ այս պարագայում, այս հարցադրումների, այս գնահատականների ժամանակ նա ասում է իրան ինքը ցնցված է նրանից, որ մաքսատան ուրեմն շենքում դրոշի եզրերը հատակին էին, և նա հեռացրեց հերոսաբար այդ մաքսատան ղեկավարին, որին հետո վերականգնեց պաշտոնում. Եվ այսպես, որ թարգմանական բաղը մյուս օրը սխալ չլինի և չմեղադրվեմ ես փաստերի աղավաղման մեջ, շատ կարճ մեջբերումներ անեմ. Благодаря вашему решительному руководству, продолжавшейся около 30 лет оккупации Карабаха был положен конец всего за 44 дня. Это имеет большое значение не только для наших азербайджанских братьев, но и для всего тюркского мира. Эрдоган не асум. Аскинам бочь туркалезу еркернера, տվյալ պարագայում թուրքական պետությունների կազմակերպության համար սա եղել է այնքան լուրջ իրենց համար ձեռբերում, որ ասում է ամբողջ թուրքական աշխարհի համար սա մեծագույն ուրեմն նվաճում էր, ավելին այդ նվաճման համար թուրքալեզու խորհրդի իսկ տվյալ պարագայում օրգանիզացիա Турецких государств, Барсагуем паркевне на Левин Талис. Падав, это болорец, это думя честь Анрадагнуса. А сам Авелин, Алиев и Елюйтум, Шноракалакан Хоскум, Елькач Цавалвим, Шноракалакан Хоскум, Асуме Артен Вечацав, Гарабаген, Арце, Луцваце, Хима Менуме, Вор, Փաշինյանը ուրեմն խոսքի տերը լինի, և ինքը ելևէջների և ինչպես ասում են պեչենինների բաղը չգցի իրենց պայմանավորվածությունները. Ալիևն է ասում պաշտոնապես է դրա մասին հայտարարում իր ելույթում. Փարկասու ելույթը հրապարակվել է, և ես խորհուրդ կտամ, դուք նայեք հետևյալ վերնագրով. Президент Азербайджана выступил на саммите Тюркского совета, полный текст, калибр КЕТ АЗЕ, РУПОСТ. Миропе, ете кайли салатен? Ете кайли салатен. Уремен, Алиевич, антамене, Восстановление территориальной целостности Азербайджана расширило единство тюркского мира. Асуме, уважаемый президент сказал, что Азербайджан не одинок в этой войне. Алиеви Хосна. Турция находится и всегда будет находиться рядом с Азербайджаном, и это придало нам дополнительные силы. Это не позволило некоторым силам, покровителям Армении, вмешаться в войну и дало нам возможность выполнить нашу почетную миссию. Бакесенс Наверааре Пашинян Алиева, вот некоторым силам не позволило вмешаться. Из Хаястана лишь некоторые силы, как Одекамбена и Русастане, там Патастан Пайманагреза. На Угакиорен, Пасторен Асуме, вот վախեցել են մեր ռազմաքաղաքական դաշնակիցները միջամտելու, և դա շնորհիվ Ալիևի և Էրդողանի համապատասխան ռազմաքաղաքական համագործակցությանը։ Բայց այս փաստեր են հրապարակել, դու միատ չանրադառնաս այդ փաստերին։ Դրա հետ մեկտեղ կամ ևս մեկ շատ վտանգավոր երևույթ, ճիշտ այդ նույն օրերին ոչ անհայտ ուրեմն Հակին Ազեն, տեսեք ինչ վերնագրով հոտված է հրապարակում, «Ուգրոզը վայեննվ պերևարոտը Երևանի», Հակին Ազե, 18 նոյեմբերի 2021 թվականին, այսինքն ազերինները սարսափում են, որ հանգարց Հայաստանում իշխանապոխություն լինի, և այստեղ բացում է, թե ինչու են իրենք այդքան շահագրգռված, որ Փաշինյանը մնա իշխանության։
Պատկերացեք գործը ինչին է ասել, հրապարակայինորեն իրենք արդեն դրա մասին ասում են։ Ճիշտ այդ նույն պարագայում, ուրեմն, Փաշինյանը 3 իր հարց ու պատասխանի ժամանակ 2 ինքնաբացահայտում արեց։ Առաջի ինքնաբացահայտումը 53-րդ դրոպեին էր, երբ հարցերից մեկը ուներ հետևյալ բովանդակությունը, իսկ արդյոք հայկական կողմը գրավոր դիմել է Ռուսաստանին նոյեմբերի 16-ի ուրեմն ադրբեջանական ագրեսիայի հետ պայմանավորված, նա ասաց հետևյալը, հարցին բնականաբար չպատասխանեց, որտեվ չեն դիմել, ասեց, դե այդ դեպքերը շարունակությունն էին մայիսի 12-ի դեպքերի, այսինքն բացարձակապես նպատակահարմար չի գտնում, իսկ սա ինչ է նշանակում, սա նշանակում է այն, որ նա հողը պատրաստեց, որ արդեն նախավերջի հարցին պատասխանելիս, նա սենց մոլորված, խեղճացած ասում էր, ես ուզում եմ հասկանամ, Ադրբեջանը և Թուրքիան ուզում են շարունակեն հայոց ցեղասպանությունը, Ադրբեջանը և Թուրքիան ուզում են ուրեմն Հայաստանի պետությունը դադարի ուրեմն գոյություն ունենալուց, թե չէ, ես ակնկալում եմ ուղղակի պատասխան այդ հարցերին, ինչ է նշանակում սա, սա նշանակում է այն, որ չասելով նա փաստորեն ասում է, որ Հայաստանը ոչ հապկի վրա է հույս դնում, Հայաստանը հույս չի դնում նաև Ռուսաստանի վրա, որի հետ ունի 5 տարբեր ռազմատեխնիկական համագործակցության պայմանագիր, որոնցից առանցքայինը 1997 թվականի Ադրուժբի Իվզայմնե Պոմշի պայմանագիրն է, որը վավերացվել է 98 թվականի փետրվարի 6-ին Ռուսաստանի պետդումայի և Սովետ Ֆեդերացիայի կողմից, հիմա դրա հետ զուգահեռ բնականաբար նույն Ռուսաստանում լրջագույն անալիտիկներ կան, որոնք վեր են լուծում, այս Փաշինյանը փաստորեն վարկաբեկում է 2 մեզ համար բախտորոշ, հատկապես այս ծանր իրավիճակում, աշխարհաքաղաքական իրավիճակի մասին է ասում, խոսքս 2 բախտորոշ կազմակերպությունների, այսինքն մի երկրի իդեմս Ռուսաստանի Դաշնության և հապկ կազմակերպություն ասելով, որ նրանք կան չկան, դա դեր չի խաղում Հայաստանի լինել չլինելու ճակատագրում, հարցում, և ես ակնկալում եմ պատասխան, արդյոք իրենք ուզում են ցեղասպանությունը շարունակեն, թե չէ։ Այն գեր խելքի ձունգա ջնած խելք ունեն արդենց բան չեր ասի, ես ինչ ես դու ասում, ես դու գազանին, որը մինչև օրս ցեղասպանությունը չի ճանաչել, որը մինչև օրս բացարձակապես չի մեղանչել կատարված դարի, 20-րդ դարի մասին է, լրջագույն անցագործության մասին, հիմա դու դիմում ես իրան, արդյոք ուրեմն իրենք ուզում են շարունակեն ցեղասպանությունը, թե ոչ, այսինքն սա շատ վտանգավոր ուրեմն դրսևորում էր, բայց ինչն է դրական այստեղ, որ նա ինքնաբացահայտվեց հերթական անգամ եւ իր նման դիրքորոշմամբ նա փաստորեն ապացուցեց ցանկացած տրամաբանող վերլուծաբանի համար, ապացուցեց, որ ազգային ժողովի այն հակառուսական հիստերիան, որի ականատեսը մենք եղանք ուրեմն նոյեմբերի 16-ի դեպքերից հետո, դա կազմակերպված ակցիա էր, իսկ ինչու է նա այդպես անում, նա պատահականություն է, իհարկե պատահականություն չի այն պարզ պատճառով, որ երբ մենք ուշադիր կարդում ենք թուրքական երկրների պետությունների կազմակերպության դեկլարացիան և փաստաթուղթը Վիդենյե Ծուրսկը միրը դոտ վետիշչի Սարակավովը գոդը, և այդ փաստաթուղթը ուշադիր մենք ընթերցում ենք, ապա այնտեղ թվում է, թե ինչ հիմնականում պատմամշակութային, հումանիտար հարցեր են, համագործակցություն է տնտեսության ոլորտում և այլն, ռազմականի մասին ուղղակի ակնարկ չկա, բայց կա հետևյալը, որ ստեղծում են համատեղ
ուրեմն MCS ինչպես միանգամայն ճիշտ է քաղաքացիական պաշտպանության կազմակերպություն քաղաքացիական պաշտպանության կազմակերպությունը ոչ այլ ինչ է այլ կազմակերպություն որը ուղղակիորեն առնչվում է թե պաշտպանական ոլորտի բոլոր տեսակի ռազմական կառույցների հետ թե ուրեմն MCS-ների հետ մի խոսքով դա քողարկված ձև է եւ դա ամենևին պատահական չի ամենևին պատահական չի որ անգամ իսկ այդ գագաթնաժողովին Ստամբուլյան առանձնատուկ խոսք գնացել է նաեւ Զանգեզուրի միջանց գաղափարի մասին եւ հետաքրքիր է նաեւ որ դրա մասին ակնարկել է ինչպես Էրդողանը իր ողջույնի խոսքում այնպես էլ ուրեմն Ալիևը Եվ մի քանի անգամ շեշտել են, ոչ միայն շեշտել են, Էրդողանն ասել է այդ միջանց առանձնահատուկ նշանակություն եւ կարեւորություն ունի թուրքալեզու պետությունների միաձուլմանը, միացմանը, այսինքն միասնական կապին։ Ամենևին պատահական չէր նաեւ մեկ ուրիշ զուգադիպություն, չակերտավոր զուգադիպություն, երբ նոյեմբերի 15-ին Էրդողանը իր նստավայրում, պալատում ընդունեց թուրքական ազգայնական կուսակցության ղեկավար Դևլեթ Բահչելիին, Դևլեթ Բահչելին Էրդողանի մոտ ծապտալով չերեք է, եկել էր մի կտավով, կտավի վրա պարգևված էր այսպես կոչված մեծ տուրանի, Քարտեզը եւ ինչ է կարծում այդ մեծ Թուրանի քարտեզը ներառել էր ոչ միայն Հայաստանը բնականաբար եւ կենտրոնական Ասիայի պետությունները այլ նաեւ Ռուսաստանի մոտ 35% տարածքի այդ թվում Հյուսիսային Կովկասը Թաթարստանը Բաշկորտոստանը Յակուտիան այսինքն արդեն իրենց նկարտումների մասին ուղղակիորեն բացեի բաց հայտարարվում է, դրան Ռուսաստանը յուրահատուկ պատասխան տվեց, պրեզիդենտ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինի ուրեմն խոսնակի շուրթերով խոսքս Դմիտրի Պեսկովի ակնարկի մասին է, որ ասեց թուրքական աշխարհի կենտրոնը ոչ թե Ստամբուլն է, այլ Ալթայը, Ալթայից են իրենք սերմանել եւ այդ Կաչիվի պլիմինա հետագայում ուրեմն տարածում գտել բոլոր այդ տեղերում։ Այսինքն արդեն իսկ վերլուծելով թուրքական իշխանությունների գործունեությունը, ինչպես նաեւ թուրք-ադրբեջանական ռազմատեխնիկական համագործակցությունը մենք ականատես ենք դառնում, որ ամեն գնով թուրքական իշխանությունները Ադրբեջանի հետ միասին սադրում են ուրեմն հայ-ադրբեջանական սահմանին ռազմական գործողություններ խնդիր ունենալով հետագայում արդարացնել թուրք-ադրբեջանական ռազմակայանի ստեղծումը ուրեմն տվյալ պարագայում Հայաստանի եւ Իրանի այն գոտում, որը մինչև սեպտեմբերի 27-ը 2020 թվականի վերահսկում էր Արցախի պաշտպանության բանակի կողմից վերահսկում էր եւ դա այսպես կոչված անվտանգության գոտին էր։ Ահա այս պարագայում ամենևին պատահական չի, որ թուրք-ադրբեջանական դաշինքի վարձկանները, որոնք որոշակի գիտելիքների որոշակի պաշար ունեն, մի յուրահատուկ հարցակում են սկսել, մասնավորապես խոսքս ոչ անհայտ Իգոր Կորոչենկոյի մասին է, Իգոր Կորոչենկոյի մասին է, որը ճիշտ 3 չի առաջ օրը ինտերվյու է տվել հանրահայտ Մոսկվա-Բաքու կայքին եւ այդ ինտերվյուում ես իրավունք ինձ կվերապահեմ ռուսերեն ընթերցեմ, որովհետեւ դիմելու եմ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգ եւ լիազոր դեսպան ուրեմն Հարգարժան Կապիրկին Սերգեյ Պավլովիչ